Բարի օր, ես Անի Ավետյանն եմ, Վարդյաններան զրուցակիցս կլինի Հայ Հեղափոխական Դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Լիբանանի խորհրդարանի պատգամավոր Հակոբ Բագրատունին։ Պարոն Բագրատունի, շնորհակալություն, որ միացել եք, շնորհակալություն այս հնարավորության համար, եւ ես առաջարկելու եմ հարցազրույցը սկսենք Լիբանանի ընդհանուր անվտանգային վիճակից, հարավից հատկապես, որ չկա, որ հարձակման վիրավորների զոհերի մասին լուրեր չլսենք այստեղ Հայաստանում, եւ հատկապես վերջին օրերին, երբ հավելացել է նաեւ Իրանի հետ ուղիղ լարվածության գործոնը, մի քիչ ամեն ինչ ավելի գույները, անվտանգային գույները ավելի են խտացել։ Դուք հայ համայնքի քաղաքական առաջնորդն եք, պարբերական շփումներ եք ունենում Լիբանանի քաղաքական շրջանակների առաջին դեմքերի հետ, եւ խնդրելու եմ ներկայացնեք, թե ինչ միտումներ եք տեսնում Լիբանանի անվտանգության առումով առհասարակ, եւ հատկապես ու մասնավորապես Լիբանանահայ համայնքի անվտանգության առումով։ Շնորհակալ եմ ձեզ այս հետաքրքրության համար։ Բարի օր բոլորին։ Գազայի վրա իսրայելյան հարձակում են ի վեր բնականաբար լիբանանյան ջագատը գարդ ավելի հերավոր ջագատներու հետ ոչ սահմանային անհանդարտ եւ այսպես ասած պատերազմական վիճակի մեջ։ Այն ընդհատությունը կաման արդարությունը, որ գսենք, թե բադերազմ պիտի սկսի, իրականության մեջ այդպես չէ, որ բադերազմ է, որ դեղի ունենա։ Դեղի ունենա այն բադերազմը, որ այսպես չապված, սահմանները ճշտված, չընդարձակվելու ցգտումով։ Իսրայելյան ամենօրյա խշտությունները, հարձակումները, չարթերը, որ կկատարվին Գազայի մեջ, բնականաբար նաև անդարբեր չէր ցկել Լիբանանի ժողովուրդը եւ հատկապես Լիբանանի թիմացությունը, Հեզբուլլան։ Եվ ամենօրյա, գրեթե ամենաժամյա դրությամբ փոխադարձ հրդիրարձակումներ տեղի ունեցան։ Վերջին շրջանին այդ հրդիրարձակումներու դարողությունը բազմացավ եւ սկսական այսպես ասած անպաշտոն համացայնությունը, որ որոշ տարածության մեջ այդ հրդիրարձակումը պիտի կատարվի, ամեն անգամ հավելյալ բարձրացումը ունենար եւ այլ շրջաններ սահմանեն քիչ ավելի հեռու շրջաններ ռմբակոծումի ենթարկվեին եւ բնականաբար մեծ թիվով նահատակներու արյունը գտափվեր։ Անգնահատարցային եղավ հատկապես Համասի ղեկավարի սպանությունը Թեհրանի մեջ, ինչպես նաև Հեզբուլլահի զինվորական պատասխանատվի ահապեգումը Բեյրութի հարավային արվարձաններում մեջ, որմե ամիջապես յետք հստակ կերպով հայտարարություններ կատարվեցան թե Հեզբուլլահի եւ թե Իրանի ղեկավարներուն ոմե, որ վրեժը պիտի ճուշանա եւ շատ ահավոր պիտի լինի։ Այսինքն ASCII-ը բադահի ճիշտ երկու շաբաթ առաջ։ Մինչ այդ սակայն, որովհետև հաստատացավ ռետորիկը, ռետորապանությունը, բնականաբար թե շրջանային երկիրներ, թե այլ պետություններ, Միացյալ Նահանգներն է սկսել եւ եվրոպական պետությունները նախաձեռնություններով թիմեցին, որ նույնիսկ եթե բադասխամը բիդելա այս ահապեգներուն, լա չափված սահմանին մեջ, այնպես ինչպես ամիսներ առաջ Իրանը հաղթարցեց Իսրայելի կողմը Իրանյան հյուպատոսորանի Դամասկոսի մեջ գոյություն ունեցող հյուպատոսորանի վրայի վրա գդարված հարձակում։ Այս կացության մեջ դակավին սպասողական վիճակ է, սպասողական վիճակ, որ այսպես ասած Իրանցի եւ Լիբանանցի ղեկավարները գահեդարարեն, որ պատասխանը պիտի ճուշանա եւ սաստիկ պիտի լա։ Իսրայելը նախազգուշական միջոցներ դառնե իբրև թե եւ գանխարկելիչ քայլերու դիմե, ինչպես որ 3 գիշեր ԲԿ-ի շրջանի մեջ հսկայական 1.6 հարվածեց, այսուհանդերձ Դոհայի եւ Կայրեի մեջ գումարվող ժողովները որոշ չափով հանդարտեցման նախանշանները գտան, սակայն ոչինչ վստահելի։
Այնքան ադեմ, որ գազայի վրա հրաթաթար չէ գդարված եւ հրաթաթարեն ետ զինաթուլեն ետ պատանդրու փոխանակումը չէ գդարված, իմ համեստ կարծիքով Համասը պիտի չընդունի ժամանակավոր բարձ անմիջական լուծում, այլ երկրա դեպ լուծում իմ կարիք ունի։ Անշուշտ ազգացությունը Լիբանանի վրա դրական անդրադարձ չունի։ Լիբանանի քաղաքական կարգաշրջանակներ քաղաքապարական եւ ռազմավարական պատճառներով եւ արդաքին աշխարհի հետ ունեցած իրենց տաշինքներուն կամ բարեկամություններուն պատճառով վերաբահ են Հեզբալլահի գդարած թիմադրության ծևին եւ ոչին։ Սակայն այս բոլորով անթերց այո, Լիբանանը դժվար գացության մեջ է, պաստոր զսոսաշրջական շրջանը գրեթե ցախողեցավ, որովհետեւ օդարբեդություններ ամիջապես գոչ ուեցին, որ իրենց քաղաքացիները հեռանան Լիբանանեն։ Սպասուական վիճակ է, որը առանցա չէ նաև Լիբանանի հայրենիքով։ Պետք է ասել, որ մենք իբրև Լիբանանի քաղաքացիներ գտարապինք այնպես, ինչպես բոլոր Լիբանանցի քաղաքացիները գտարապին։ Անշուշտ հարավային սահմանների վրա ապրող հարավցին շատ ավելի վատ վիճակի մեջ է։ Հավանական հուսանք Աստված չթույլատրի, սակայն հավանական ովևէ հարցակում, որ լայնածիր պատերազմը դի չլա Լիբանանի վրա, այլ թիրախավորված այսպես կետրոններու գրդաբաջեր դառնալ քաղաքտականական հոսքի դեպի ավելի ապահով շրջաններ, որը նաև Բեյրութի եւ Լեռնալիբանանի շրջաններն են, ուր մենք ներգայություն ունենք։ Բնականաբար թե իբրև տաշնակցություն, թե իբրև մեր հայկական մյուս կուսակցությունները եւ միավորները դեվական գաբի մեջ են, հավանական ովևէ քաղաքտականական հոսքի բարակային գարնալ անհրաժեշտ միջոցները ցերկարնելու եւ ապահովելու ընդհանրապես մեր ժողովրդի դնդեսական գենցաղային փառորությունը, այնքան ինչքան պատերազմի օրերուն գարելի է, նաև առաջ գարնելու չարաշահությամբ, արևդրականներու, վաճառականներու չարաշահությամբ, որովհետև ռմբակոծումները դնդեսական դակնաբը կստեղծի նաև չարաշահության արդյունք։ Կհուսանք, որ որոշ չափով բանակցության մեջ հարաճխաղաց մտնա արձանագրվի եւ պատասխանը իզորու ըլլալով հանդերձ նվազագույն վնասով կարելի լա դուրս գալ այս ավելի քան 10 ամիս տևող դակնաբեր։ Պարոն Բագրատունի, գալով արդեն համահայկական թեմաներին, հայ հեղափոխական դաշնակցության 132-րդ համյակի միջոցառմանը դուք նշել եք, որ մեր ժողովուրդը վերջին 100 տարվա ամենաճգնաժամային փուլում է։ Արցախը հանձնել են, Հայաստանի գոյությունը վտանգված է, վտանգված են միջին արևելքի հայ գաղութները, հողմահար եղած է Լիբանանը եւ հատուկ ջանք է թափվում կացնահարելու Հայաստան-Արցախ սփյուռք եռամիասնությունը։ Նախ սկսենք Արցախից։ Հաշվի առնելով քիչ առաջ նաև ձեր նշած բոլոր գործոնները եւ վիճակը, որ հիմա կա Լիբանանում եւ Լիբանանահայ համայնքում, Արցախի հարցն այսօր ինչ տեղ ունի Լիբանանահայության քաղաքական օրակարգում։ Գիտեք, ամփոխահաջո հայտարարություններ չէ, որ դուզեի գդարել, այլ իրաբաշ, իրադես եւ ավակայով մտահոգ մարդու հայտարարություններ, պատասխանատու հայտարարություններ, որը ինձ համար համոզում է։ Այո, դժբախտաբար Արցախը այսօր իբրև հողադարածք հանձնվեցավ, գործընծուցինք, եւ ադոր հետևանքը բացարիք հիասթափություններ Հայաստանի մեջ, բնականաբար Արցախայության համար եւ սպիրտի մեջ, սակայն մենք իբրև ժողովուրդ չենք գտնար հիասթափված իրավիճակի մեջ ապրիլ եւ ընդունիլ եւ հանուն իրադեսության բարձրապես մորնալ այս հողադարածքը, մյուս հողադարածքը, դնդեսական շահերու համար փոքրանալ, փոքրանալ եւ ենթարկվել։ Մեզի համար թադը կմնա թադ, այնպես ինչպես 1915-ին յետ ծառասպանության յետ մեզի համար
հայտադի հետապնդումը հիմնական նշանակություն ուներ եւ պատահեցավ այն, որ Արցախը իր անկախությունը հռչակեց, պատահեցավ այն, որ Հայաստանի Հանրապետությունը անկախացավ խորհրդային իշխանություններեն, հետեւաբար նաեւ անցյալի դասը պետք է ցույց տա, որ իրավաշտորեն տեսնենք, որ այսօր պետք է մեր զենքերը վարտնել, թե պետք է շարունակել պայքարը, որը շատ ավելի դժվար է միջազգային այսօրվա դրության մեջ աշխարհագործան մարդկային արժեքներու ոտնագողման մեջ, այդ քաղցր քեղեցիկ բարերով, այսպես շաքարով պատված, քաղցրով պատված թույնը, որ գներարգվի ամեն օր աշխարհի մեջ եւ մեր բարակային մեր ժողովրդի մեջ, այո, այսօր թույն պետք է կանգնի Արցախի խնդիրը լիբանանայության համար հիմնական ցանկի խնդիր է։ Մենք մեր առօրյայի մեջ, մեր դպրոցերում մեջ, մեր միութենական հանդիպումներու ընթացքին, եկեղեցու մեջ աղոտքի փեմերեն, խորաններեն դեպապար կխոսենք Արցախի եւ Հայաստանի մասին։ Արցախը իբրև հողադարած գտնա այսօր հանցնված լալ, սակայն Արցախը իբրև արժեք, իբրև միտք, իբրև յուրաքանչյուր հայու հոգի չի գրնարկվում։ Ադիգա արդեն մեր ժողովրդի վախճանը գենթացել, այնպես ինչպես չէ գործված արևմտյան Հայաստանը եւ այլ քրավյալ հողամասեր, այս խնդիրը հողային տարածքը չէ որ միայն նշանակություն կուտա այս խնդրին, այլ ընդհանրական։ Եվ հետեւաբար մենք, այնպես ինչպես անցյալին, այսօր հիաստափումը նկատի ունենալով, սակայն աչալուրջ ենք, մեզի համար հիմնական խնդիր է, քեր խնդիր է Արցախի հարցի վարմնալը, հետապնդումը, այնպես ինչպես Հայաստանի անվտանգությունը եւ Հայաստանի թրկացման թեմ ամեն տեսակի քայլ, որու համար իբրև լիբանահայություն, իբրև միջին արևելքի հայություն, նաև իբրև սպիրտ մենք հսկայական անելիք ունենք։ Եվ դարձյալ այդ անելիքը կկատարվի Արցախի հայության, Հայաստանի եւ սպիրտի երամիածությամբ։ Պարոն Բագրատունի, երևի սխալված չեմ լինի, վստահաբար, եթե ասեմ, որ լիբանանահայ համայնքում չկա մեկը, որը ցեղասպանությունից փրկվածների ժառանգ չէ։ Ու լիբանանահայությունը նաև Սփյուռքի մայր համայնքներից մեկն է համարվում, ու այս առումով ձեր դիրքորոշումը այս հաջորդ հարցից վերաբերյալ հատկապես կարևորում է։ Հայաստանի ներկա իշխանությունները կարգավորման գործընթաց են սկսել Թուրքիայի հետ։ Եվ հանուն այդ կարգավորման գործընթացի, հատկապես այս ապրիլի 24-ին ընթառաջ, մենք տեսանք նաև հայոց ցեղասպանության փաստի դեմ հայտարարություններ։ Հիմա իհարկե ցանկություն չկա դրանք մեջբերել, նորից շրջանառել, բայց տեսնում ենք, որ հանուն այդ կարգավորման, հանուն ինչպես դուք նշեցիք, շաքարի թղթով փաթաթված, այսպես կոչված խաղաղության, որն իրականում բոլորովին էլ խաղաղություն չէ, պատրաստ են կարծես թե հրաժարվել անգամ հայոց ցեղասպանության ճանաչումից եւ դրանից բխող գործընթացներից։ Ձեր դիրքորոշումը նման դիրքորոշման վերաբերյալ։ Գիտեք, ցավով մի դեսեմ, եւ ուսանք չենք տեսել այդ օրը, որտերևս որոշ ժամանակից հայությունը հանցավոր դիտելա, որ թուրքը ցեղասպանություն կատարած է իրտեղ։ Դժբախտաբար։ Այսինքն այն մտածողությունը, որ զարգացած է երկրի իշխանություններու մոտ, որ հանում խաղաղության ամեն ինչ պետք է զիջին, աշխարհի օրինակները մեջտեղն են։ Պաստորեն Պաղեստինը, որ համաձայնագիր կնքեց Յասեր Արաֆատի օրերում Գազայի, Ռամալայի, Պաղեստինան այսպես փոքրիկ պետությանը մասին գտեսենք ինչ կա, թե բաթութեն են դասեր պետք է առնեն, որ Թուրքին կարելի է վստահել այսօրվա հոխորդածող Էրդողանին, թե Իլհամ Ալիևին։ Այդպես խապել ժողովուրդը, այո, դնդեսական շահով գտնած խապել ժողովուրդը,
բայց հանուն տնտեսության եւ այսպես ես ասած երազային փառորության հայրենիքը չես կնար վաճարել։ Այո, մենք էլ եթե ընդունեինք դերևս 1915-ին թրքանալ մեր ամեն ինչը դալ գտնար վաճարել որ ցեղասպանություն դերի չունենար։ Այդտեղ հանցանք կրնա նկատվել վաղը։ Այնպես ինչպես հարց տրվեցա, որ պետք է սուկել, որ մեյոգես միլիոն զոհ կացած է թե ոչ։ Այսինքն, եթե 1.460.000 լա, ուրեմն ցեղասպանության ամբողջ քաղապարը կքանթվի։ Եվ մենք կրնանք խոսակցություն ունենալ Թուրքին հետ։ Խնդիրը ըմբռնողության եւ զիջելու պատրաստականության մեջ է։ Կհասկանանք, որ քաղաքական յանքի մեջ, բանակցային գործընթացերում մեջ զիջումը կարևոր է։ Սակայն բանակցության չես երթանալ զիջելու դրամատությամբ։ Այլ բանակցությունը կգադարվի հավասարազոր, այնպես ինչպես ասկի առաջ կադարված է։ Պաստորեն այսօր դակավին չեն գիտեր ինչպես ինչպիսի քաղաքի համացայնակերներ կան, կամ խոստումներ, որոնք մեր ժողովրդին ընդառաջ գիտեն։ Այս իմաստով հայրենի մեր ժողովուրդը որ արդեն արթուն է, գիտե ինչ կգադարվի, սկաստության մեջ է, սկոն է, քանի մը ռուպլիի ամսականի հավելումը դնդեսական այսպես ասած բարելավումով հայրենի կարելի չէ վաճառել։ Մեր նախնիները, մեր բաբերը իրենց ամբողջ բաբենական հողերը ցկեցին, գործընծուցին, չարտվեցան, որպեսզի հայ մնան, որպեսզի հայոց պատմություն սորվին եւ ոչ թե Հայաստանի պատմություն միայն։ Գծավիմ այսպես խոսելու, բայց նաեւ իրականությունները պետք է ասեմ։ Պարոն Բագրատունի, քաղաքական արտաքին քաղաքական գլխավոր միտումը, որ հիմա նկատում ենք Երևանում, ներկայ իշխանությունների վարած Ռուսաստանի հետ հարաբերություններն են տանում կոլապսի եւ շարժվում են դեպի արևմուտք։ Որ կարող է տանել այս ճանապարհը ցես։ Գիտեք, եթե վերադառնանք շրջանի քաղաքական պատմության, Վիետնամեն սկսյալ որ շրջանեն հերու է, մինչև Աֆղանիստան, Սոմալ, Իրաք եւ այլ շրջաններ, գտեսնենք որ ամերիկյան զինվորական ներկայությունները եւ ամերիկյան այսպես ասած թաշտագիցի հարաբերությունները 24 ժամվա մեջ կարելի է փոխվի։ Եվ վերջին հաշվով քաղաքական ոևե հարաբերություն կամ թիրքորոշում պետք է նկատի առնե նաև աշխարհակրական պայմաններ։ Այսինքն այսօր մենք շրջապատված ենք երկու դշտամի պետություններով՝ Ադրբեջան եւ Թուրքիա։ Գա մյուս տրացի Իրանի իսլամական հանրապետությունը եւ Ուրաստանը, սակայն ընդհանուրի մեջ բոլորն ունին իրենց հատուկ քաղաքականությունը։ Չհավատալ քաղաքականության մեջ, որ ովևէ պետություն ինչքան է բարեկամը լանք նախագահները իրարու հետ, գրնա իր պետության քերակույն շահերը զիջիլ իր բարեկամին կամ թաշտագիցին համար։ Ռուսիան հակառակ անոր, որ որոշ վերաբաղություններ ունին Ռուսաստանի քաղաքականության նկատմամբ, ինչ կվերաբերի անցյալի, ինչ կվերաբերի նոյեմբեր 9-ի համաձայնագրին եւ դակավին 3 այդ մասին խոսվեր, սակայն Ռուսիան կմնա դակավին տաշտագիցներու մեջ, այն տաշտագիցը, որուն վրա կարելի է վստահել։ Աստիճանական, որ պիտի հասնի ամբողջական արևելումի փոփոխությունը, միայն վնաս է Հայաստանի համար եւ հայության ապագային համար։ Պարոն Բագրատունի, Լիբանանի մասին խոսելով, դուք նշել եք, որ Լիբանանով շահագրգռված պետությունները խորապես մտածված ծրագրով, փափուկ ուժով հարվածեցին Լիբանանին եւ Լիբանանի հայ քաղաքացիներին։ Կարողացան վիժեցնել նաեւ Չեմ լսել, չեմ լսել։
Կրկնեմ։ Լիբանանի մասին խոսելով դուք նշել եք, որ Լիբանանով շահագրգռված պետությունները խորապես մտածված ծրագրով, փափուկ ուժով հարվածեցին Լիբանանին եւ նաեւ Լիբանանի հայ քաղաքացիներին։ Կարողացան վիժեցնել նաեւ ժողովրդային ցասումը։ Կհամաձայնեք, որ այս նույնը ուղիղ վերաբերում է նաեւ Հայաստանին։ Հայաստանով հետաքրքրված պետությունները նույնն արեցին նաեւ Հայաստանի պարագայով եւ այդ ցասումը, որը վիժեց ինչ որ փուլերում, կարևոր վճռական փուլերում վերագտնելու ինչ միջոց ու ելք եք տեսնում։ Դժբախտաբար Լիբանանյան փորձառությունը լավ փորձառություն չէ մեզի համար, եւ բարդավոր ենք դասեր քաղել։ Եվ եթե ըսմիրկյան զանաժան շրջաններում մեջ հայկական ամենքի ներգայացուցիչները եւ համայնքները որոշ փորձառություն ցրկած են, որը կարելի է օգտվել մեր մայր հայրենիքի համար, թողներեն մայր հայրենիքի ղեկավարները, որ այդ փորձառությունը դերևս կրնա օգտակար լինի։ Այո, հստակ կերպով մութ սենյակներում մեջ ժողովուրդներու արդար բորդկումները ոտնագոխելու ծրագրում է։ Փոքր ժողովուրդներու համար շինված են այդ քեղեցիկ պարամետրները։ Մարդկային իրավունքներ, համամարդկային արժեքներ, որոնց հավատացած ենք եւ կհավատանք, բայց այդիկա փաստորը միայն փոքր ժողովուրդներու համար է։ Եվ երբ քիչ վա այդ ժողովուրդները իրենց համար սահմանված շրջանագեն դուրս կգնան, արդեն թաթը գուկա եւ կհարված է։ Այսօր միակ եւ պատմական փորձառությունն է մեկնած միջոցը հայրենի մեր ժողովրդին վերա միավորվելն է։ Հայրենի մեր ժողովուրդը պետք է գիտնա, որ թավացություն կա Հայաստանի դեմ։ Այսօր 1 կիլոմետր վաղը երկու բարդես, միսօր 3 այքի վերջավորության միջետանք տարիներ ետք, ասենք դժբախտաբար այսպես եղավ։ Այսօր սկսնության բանն է։ Պետք է մեր ժողովուրդը վերամիավորվի, պետք է ժողովրդավարությամբ սորված ցայնը բարձրացնի, պետք է ղեկավարվի անաչար, այսպես ասած, եթե անցյալը սև է, նորերը սպիտակ են, ցայն ավելի նորերը կգնան քալ գան արդեն։ Եվ մեր ժողովուրդը պետք է գիտնա, որ միակ բրկությունը վերջին հաշվով Հայաստանի քերիշխանության պահպանումն է, Հայաստանի ազատության պահպանումն է, սակայն քերիշխանություն, որ հիմնված է արժանապատվության վրա, սահմաններու պահպանում, որ հիմնված է հազարավոր նահատակներու արյան պահպանված փշատելերով այդ սահմաններու պահպանումը լա հավատքով, եւ ոչ թե բարձավես դեղի դալով, որովհետեւ հերացնենք, այսպես ասած, պատերազմը։ Պատերազմը դգարությամբ կարելի չէ հերացնել, պատերազմը զիջումներով չի հերացվի, պատերազմը կհերացվի ուժով, պատերազմը կհերացվի պատրաստվածությամբ, պատերազմը կհերացվի ինքզինքդ արժևորելով եւ ոչ թե դեպապար զիջումներ կատարելով։ Պարոն Բագրատունի, շնորհակալ եմ հարցազրույցի համար, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Շնորհակալություն ցեզի, հաջողություն։